Chezok gortunaitsun tsavalats anjam gortoghutyunere voronts veragreluyutune nayev portsarvum ints tramadrel ints hamar entuneli chen yete voroshumnere kayatsvats linein arnavazn i pashtoneim kogmits nzman skzbunkov apa nuin endimutsyan orinak kani vor hraparakayne karogem asel orinak parun Tsarchanyan hamategalutyan varuyt goyutyun cher unena unetsats nuin tikin Tomasiani, Hedagri, Velucian, Arțung, Nedelan, Parzaban, Mancer, Uașkvi. E vailen, ca oram sat, vargelen, vorum este, ne-a venit că s-ați pitia, sunt vorați gainjovi, pat domovul neri, tiv, antanur, ishanuțan, mejneri, grevați pe dacă am paștun la neri, poker, masne, cazmum, hedeva, varie, tesc, sunt vargel, stadir, marmini, nericalșe, hedagri, cam neran, set, jacanat, fat, mej, dar vește sa ghi parzaban, nere, drângșat aveline. Bați im, Noriți încățivați pata sfanaine, vor ieri pe voreve subiective de avedi al caiați, fați vor rășumă. În vorum, astehnerea relov, ne-a avut când ce-ar așahvați, eșa harcvați, inset amata până cu hanzanți. Hai te agreri vei avedi al harțin, vor pe spate sfan, ieri pe ve, nia comani, ieri pe ve, ail standard nerov, alberea cvați mutățman, voreve mecă, ci ar Եվ դրան հասանելիություն, դրա օգտագործման իրավացություն, ընդհուպ մինչև այդ տեսակի հրապարակումների տեղակայմանը ծանոթանալու հնարավորություն են բացառապես որոշում կայացնելու լիազորություն ունեցող անձինք, եւ ամբողջ այդ համակարգի գաղափարը նաեւ նրանում էր, որ երրորդ անձանց մի դեպքում մենք խոսքի ազատությունը մամուլ այդ չափ կարևորում ենք, հաջորդիվ փորձում ենք նաեւ պիտակավորել, որ դրա գործունեությունը դեր ունի։ Հիմա տեսեք, ես նշեցի այնտեղ եւս, որ հազարժողունիցանք եւ բացառապես ուսումնասիրության արժանացումը այդ ցանկով արկա մեծ հարաբերակումները, խոսքը նաեւ այդ արժանահարության մասին է, թե որ կայքերը կամ լրատվականներն են փորձի ընթացքում այդ դիտարկվել որպես արժանահավատարակություններ դրամաչա մնացած տվյալները բացառապես ներկայացվում են որպես իրազեկում որոշում կայացում Խնդրում եմ այն տեսակի հարցեր, որոնք այս ամբողջ 4 տարվա գործունեության մեջ այդ ապաքաղաքական դրսևորումը միշտ հստակ են պահպանվել։ Ես դա որպես իմ այսօր ազգային ժողովի ես բացարձակապես իմ գործունեությունը այդ քվեարկությամբ չեմ նախկինում էլ պայմանավորել։ Նույնիսկ եթե իմ ավելի հրապարախոսական ոչի ձևակերպումներ առանձին պատգամավորներ այլ կերպ վերարտադրեցին, դա իսկապես որպես Հայաստանի Հանրապետության նաև հիմա ես որևէ պաշտոն թե որ չեմ զգացնում, եւ դա իսկապես իմ հավակնությունն է, որպես Հայաստանի Հանրապետության պրոֆեսիոնալ քաղաքացի, իմ ներդրումը այդչափ կարևոր գործում շարունակելու համար։ Տիկին հարցը մի հարց եւս։ Կարծում եմ արդեն նույն հարցը պատասխանից դուք էլ կարողացաք հավաստիանալ, որ հանդիպումը եղել է ոչ ոք հանդիպման մասին չհերքեց։ Տիկին Արտինյան նաև խոս գնաց, որ ինչ որ կազմակերպությունում փորձագետի հետ կապված, ասես դու այդ ձևակերպում չի եղել, որ ինքա եթե եթե աշխատի մենք չենք աշխատի ես հետ եւ այլն, կասեք հստակ ինչպես է եղել։ Հստակ ինչպես նաև նախորդի եւ դրան հաջորդի
նման տեսակի աշխատանքը իրականացվում է կառավարության հետ փոխադարձ համաձայնությամբ եւ նման հարցադրումները նույնիսկ ազգային ժողովի այս հարթակից ընդունելի չեն, որովհետեւ այդ տեսակի կազմակերպությունների հետ պետությունը ունի հատուկ համագործակցության շրջանակ, դա գործադիր մարմինի եւ Հայաստանի Հանրապետության կառավարության հարաբերություններն են։ Այն դեպքում, երբ որ մենք դա լսում ենք որպես հարցադրում ազգային ժողովից, այն էլ առնվազն կոնկրետ դեպքը, եթե մատնանշեմ, դրանից 2 տարի անց, ես ուղղակի չեմ ուզում հակադրեմ եւ դա ավելի սրեմ, բայց նաեւ այդ տեղեկատվության հասանելիության, դրա օգտագործման, նման ձևակերպումների նաեւ բարեվարկության հարց կա։ Բայց ընդունելի է այդ մտածումը, որ ես թեկես բանի մարդու հետ չկաշխատի, ուրեմն այդպեսին չի, եւ դա նույնիսկ հիմա շատ կոշտ ձևակերպում է նաեւ այն միջազգային կազմակերպությունը, ով կառավարության հետ համագործակցում։ Դուք չեք ասի ինչպես է եղել իրականում։ Ասացի արդեն այն ինչը, որ նաեւ ներկայացրեցի համագործակցության համար ընտրված շրջանակի շրջանակներում ներկայացվել են մտահոգություններ, ընդ որում դա չի եղել կոնկրետ վարկակցով, կոնկրետ վարկակցի դրսևորմամբ, ընդ որում կարող եմ նաև շատ ավելի չեզոք, որպեսի նաև չասոցացվի, մեկ այլ դեպք էլ մատնանշել, օրինակ նաև եվրոպական մեկ այլ արձակետով ներգրավել էր, հենց այդ իրեն ներգրաված կազմակերպությունն է հեռացրել այն նամակագրության պատճառով, որը կոնկրետ որպես փորձագետ անձը ունեցել է, եւ դա եւս բաց ձևով քննարկվել է, նորից ընդգծված կրկնում եմ, նման տեսակի հարցերը նաեւ ուղիղ պետության հենց նաեւ կոռուպցիայի նկատմամբ զգայունության առարկային, եւ ինձ երբեւե ես թույլ չէի տալ պետության հեղինակությունը այդ չափ եւ այդ տեսակի հարաբերությունների մեջ ինչ որ արտահայտել, թույլ տվեք ես չմեկնաբանեմ այդ տեսակը, դրանք եւս խնդրում եմ որպես հարցադրումներ ուղղել այդ սուբյեկտներին, քանի որ ես դրանց մասով լիազորված չեմ։ Մի կողմ եւ պետք է իմանալ խնդիրը որը կապվում է մտածելու առաջարկությամբ։ Կարծում եմ հանրային պահանջատիրության տեսանկյունից իսկապես, եթե նաեւ տեղեկատվությունը արդեն տարածվել է օբյեկտիվորեն փառատելու բոլոր տեսակի կասկածները, նման պահանջը տեղ ունի։ Իսկ ձեր վրա ճնշումները եղել են, իշխանությունների կողմից։ Նաեւ ընդեղ ասացի, ըստ գործունեության սկզբում նորից պիտի կրկնեմ այն, ինչ ասացի ազգային ժողովում, նախկին գործունեության ունեցող մշակույթի փորձով որոշակի բարգակից դրսևորվել է, բայց դա անմիջապես կանխվել է, եւ ես շնորհակալ եմ, եւ իմ շնորհակալությունը նաեւ գործադիրի հետ իմ ունեցած վերջին հանդիպմանն եմ հայտնել, որ նման բարգակիցը չի կրկնվել։ Ինչ բարգակից է եղել, կասեք։ Չէ, թույլ տվեք, արդեն դա չափազանց ավելի չէ, չէ, բացարձակ։ Բացարձակ, դա սովետական միության, եթե բնույթը ասեմ, սովետական միության տարածված այդ զանգի ձևն էր, եւ ես կարծում եմ հենց դրա պատճառով էր նաեւ, որ հենց զանգի տեսքով հարցը որպես միջազգային կազմակերպության վերաբերյալ իմ գործունեության բնութագրում դրսևորվեց, բայց թույլ տվեք չբացել։ Չէ, չէ, թույլ տվեք, մեկ դեպք է եղել, որից անմիջապես հետո ես տեղեկացրել եմ, եւ դա իսկապես ընդգծված պիտի ասեմ գործադիր մարմնին տեղեկացնելուց հետո, դա բացարձակապես կրկնություն չի ունեցել։ Տիկին Հարությունյան, դուք նշեցիք շուրջ 25 դեպքի մասին վարույթի պատճառով։ Հիմա նայնի հետ թույլ տվեք ճշտեմ եւ այդ ամբողջը հերթով ներկայացնեմ։ Դա վերաբերում է քաղաքացիական պայմանագրի պատկանելին, թե առհասարակ Չէ, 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 իրեն կոնկրետ իրենց խմբակցության մասով ենթադրում եմ հարցրեցին, եւ այնտեղ նորից այդ վարույթները կամ որոշումները միայն հայտարարելի ուսումնասիրության արդյունքների մասով չեն։ Որպեսի տարօթերցումներ չլինեն, ներողություն, զանգը ի՞նչ են ասացել, են չբզբզակի չեն։ Չէ, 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 բացարձակ ասենք այներ, որ նաեւ համագործակցության կոպիտես այդ ճակերտներում առաջարկ, որը մերժվել է կոնկրետ կայացվող որոշման շրջանակի համար, բայց նորից խնդրում եմ սա այդ ամբողջ արժեքը, որ Չէ, բայց դա նաև դեմ են, ենթադրենք նույնիսկ եթե ազգային ժողովի կոնկրետ պատգամավորներն են դեմ, բայց ինձ համար պետության շահի գործադիրի հետ իմ աշխատանքի վերջ-վերջո պետական ինստիտուտի ձևավորման տեսանկյունից շատ կարևոր է, որ այդ ամբողջը չարձակվի, եւ այդ ամբողջը իզուր նաև այս տեսակի քննարկումների հետևանքով ինստիտուտը պետական, եւ այն կամքը, որը որ դրսևորվել է հիմա, նույնիսկ ես փաստը պարզ հաշվետու տարբերակով փորձում եմ ներկայացնել, ասելով եւ նաև վստահ պնդելով, որ շարունակություն չի ունեցել, ակնկալելով, որ դա պատմության տեսանկյունից նաև կարձանագրվի։ Չէ, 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 ներողություն եմ խնդրում, չէ։ Կարծում եմ, որ երկրորդ տարբերակը։
Եվ դա 4 տարիների աշխատանք արդեն դրսևորել է, որ բացառվում է։ Մյուս մասով նորից խնդրում եմ պատասխանատու կամ հարցերին որպես հասցեագրման սուբյեկտներ արդեն ես չեմ։ Եթե ես այդպես չասացի ներողություն, ես ասացի ես ահազանգել եմ եւ շնորհակալ եմ, որ դրանք չեն կրկնվել, այսինքն կամքը իսկապես կոռուպցիան նարմատախիլ հանելու, այդ քաղաքական կամքը, ուզում էի ուղղակի հասցեագրել նաեւ վերարտադրված տարբերակը, որ իբր ես շանտաժ եմ անում նման ձևակերպումով, որ իսկ քվեարկությունը ինձ համար, բայց դա ինձ համար իսկապես, ես եկել ազգային ժողով ներկայացել եմ այդ մանդատի ստացման իմ հայտը ներկայացնելով, եւ կարծում եմ նման ձևակերպումը որևէ խնդիր չէ, բայց նորից ես չեմ վերահաստատում նաեւ այն, որ քաղաքական կամքի տեսանկյունից առնվազն գործադիրի հետ իմ աշխատանքում կոռուպցիայի դեմ պայքարի նկատմամբ այլ վերաբերմունք է դրսևորվել։ Չէ, տեսեք, ես նշեցի հաղորդումների մասին, նշեցի, քանի որ դրանք նաև արդեն նախաքննության առարկա են, անվանական չեմ կարող ասել, ուղղակի ձեր թևակերպման հետ թույլ չհամաձայնել, որ չեն եղել։ Օրինակ, եթե կարող եմ անդրադառնալ, քանի որ դա հրապարակվել է երևի թե դա այն միակ դեպքն էր, որը նաև կոնետ մի դրվակով գնաց, այնտեղ եղել են դատավորների վերաբերյալ քրեական գործերի հարցումներ, որոնք եղել են հանձնաժողովի կողմից ներկայացված հաղորդման հիման վրա, եւ շնորհակալություն նաեւ, այո, եղել են նաեւ հաղորդումներ, որոնք այն բարեվարքության ուսումնասիրության արդյունքում են ներկայացվել։ Հիմա եթե կարելի է Տիկին Ավետիսյանի հետ ճշտենք ու ասեմ, էլի դրանք բոլորը հրապարակված են։ Այնտեղ եթե բոլոր տարիների կարույցները հաշվենք, ենթադրում եմ, որ այո։ Հա, իհարկե, որովհետև ես վեկտային առումով երբևէ չեմ դիտարկում մեկուսի գործունեությունը։